Stück? Ագրոմանի հաստատման միջազգային գործընթացը գաղափարական գործընթացը եւ որը հանրային արձագանք է հատկացրել չի լինի։ Իսկ միջազգ կախնիեք պահելը։ Այո, դեր եթե հրապարակի դեմ կոնեկտի այդ գործընթացը գաղափարական։ Իսկ ինչ էիք այդքան երկար քննարկում, ձեզ հայտնի է։ Աշխատանքային ձեզ հայտնի է Ագրոմանի հաստատման։ Պարոն Արսենյանի հետ մտելին եմ աշխատանքային եւ ոչ աշխատանքային Իսկ համաձայնություն կա, որոշակի համաձայնություն կա, պարոն Կարապետյան։ Համաձայնություն կա, որ հաստատեն ագրեմանը։ Շնորհակալություն, ես պատասխանեցի։ Իսկ ինչ պատասխանեցիք համաձայնության կա, պարոն Կարապետյան, ի՞նչն էր ձեզ վրդովել։ Կկանգնեք, պարոն Կարապետյան։ Մեզ էլ կպատասխանեք։ Ինչի՞ց է, ինչի՞ էդ համաձայն չեք այդ պաստառների գրության, ինչի՞ էդ համաձայն չեք, պարոն Կարապետյան, ինչու՞ չընդունեցիք։ Մեզ էլ պատասխանեք, եթե դժվար չի։ Մենք չենք լսել համայն դեպս այսպիսի պատասխանում ձեր կողմից հնդած։ Չեք համարում ձեզ Թուրք ադրբեջանական գործակալ, ինչպես նշել էին ցուցարարները։ Ինչպես։ Ինչպես։ Ես չեմ ասում, ասում եմ, ցուցարարներն էին այդպես նշել։